Սիկ ինչի ծղրեր որ։ Հաղթանակի զբոսայգում առաջին ծառը տնկեց Շիրակի մարզպետը։ Հովսեփ Սիմոնյանն այս անգամ ծառատունկին թորնիկի հետ չէր եկել։ Լրագրողներին հետաքրքրող հարցին պատասխանեց՝ վատառող չէր։ Մեր նման երկիրը, առավելև Շիրակի մարզը, որ անդառներ չունենք, մենք պարտավոր ենք կոնե քանաչ գոտիները մեր արհեստական կոնե ավելացնենք։ Մենք 88-ից հետո ենք անենք կտրել, որ ես գիտեմ, ամեն օր էլ երևի եթե ծառատուփ կազմակերպենք, քիչ կլինի։ Գյումրու քաղաքապետարանն այս տարի ծառեր, թփեր և ծաղկասացիլներ ձեռք է բերել Բարիկ բացբաժնետ իրական ընկերությունից։ Հաշվի առնելով ծառերի հետագա խնամքի և պահպանության հետ կապված խնդիրներն այս տարի քիչ է ծառ տնկվելու։ 400 հատ դեկորատիվ ծառեր, 8450 հատ թփեր, ուրեմն 50,000 ծաղկասացիլ և 110 կիլոգրամ գազոնի սերմ։ Ես մտածում եմ ավելի լավ է քիչ տնգենք, այդ միջոցները խնայենք հետագայում խնամք տանելով այս տնգած ծառերի, քան թե ասենք 100-ը կամ 1000-ը տնգենք ու չկարողանանք հոգ տանել։ Ես գտնում եմ, որ ցանկացած ծառ, եթե տնկվում է, գոնե պիտի իր համար հոգ տարվի հաջորդ տարի շարունակելով։ Եթե պիտի տնգենք ընդամենը տնգելու համար, գտնում եմ, որ անիմաստ է լինելու։ Շիրակի մարզպետարանի և Գյումրու քաղաքապետարանի աշխատակազմերն համատեղ էին մասնակցում ծառատունկին։ Այս տարվա ծառատունկի մեկնարկը հաղթանակի զբոսայգուց տալը պատահական չէր։ Որոշեցինք հաղթանակի այգին մեկ 7 հատ փտած ծառներ ունենք կտրած, որը տեսակ, այդ ծառների փոխարեն արդեն մի 100 հատ ծառ կտնկվի այդտեղ, կխնամվի։ Կոմպլեքս է կատարում աշխատանքները, որը և ծառեր ենք տնկում և ճրում ենք, մաքրում ենք տարածքը, ծառերի բներն ենք ներգում, աղբնենք հրաշում տարածքի։ Կգսենք, որ ծառերը առողջ մնան, ճիճվոդին, բերանան այդ լրիվ ճիճուները բանը, որ պարտամ լավ ծառներ ունենանք։ Ծառերի առողջության համար գրից բացի թունակի միկատներով մշակում է հարկավոր։ Գյումրու քաղաքապետարանի կանաչապատման գրասենյակի պետ Ազատ Խաչատրյանը հիշում է, որ նախկինում քաղաքի բոլոր ծառերը հիվանդություններից կամ վնասատուներից պաշտպանվել են այդ եղանակով։ Շուկայում այսօր 1 կիլոգրամ թունակի միկատն արժե 10-ից 15,000 դրամ։ Տեղի բյուջեով թունակի միկատներ ձեռք բերել հիմա հնարավոր չէ։ Թունակի միկատները մեծ արժեք ունեն, շատ թանկ է։ Ես այն ժամանակ ունեցել ենք մենք սերսկիչ մեքենաներ, առավոտ ժամի 5-ից 6-ից մեքենաներ ունելել են, ամբողջ քաղաքը այգիներից բռնած փողոցներով ծառները մշակվել են, սերսկվել են, այնե ոչ թե մի անգամ, այլ մի պարբերաբար։ Հիմի քանի որ թանկ է, բյուջեն գումար չունեն, իրանք չեն կարող գնել, ես էլ չեմ կարող սերսկել։ Հաղթանակի զբոսայգուց բացի նոր ծառեր կտնկվեն նաև քաղաքի այն հատվածներում, որտեղ ազատ տեղեր կան։ Մարինե Թերբինյան, Արման Կասպարյան, Օրագիծ։